Հանրապետության նախագահի աշխատանքային այցի առաջին կանգառը մղավուզում էր։ Արայիկ Հարությունյանը հարգանքի տուրք է մատուցել հուշահամալիրում, ծանոթացել գյուղը Մայրուղուն կապող 1.6 կիլոմետրանոց ասֆալտապատ ճանապարհի որակին։ Ծրագիրն իրագործվել է բոլորովին վերջերս։ Ասֆալտից հետո կատարված է սլապատում, որը կշարունակվի այնպես, այդ խաչմերուկից ասֆալտից միջև դպրոց մոտավորապես 200 մետր է, որը սլապատված է, միջև համայնք սալապատված է, իսկ մնացած նախատեսում են մյուս տարի յուղամիջից դեպի Վարենկաթաղ ասֆալտապատումը, որը նույնպես յուղամիջյան ահագին հատված ասֆալտին, իսկ մնացած ճանապարհները պետք է անենք սալապատում։ Մարտակերտում կայացած հանդիպանը երկրի ղեկավարը խոսել է անվտանգային հարցերից մինչև բնակարանաշինություն։ Նախագահ Հարությունյանը վաղվա օրվա հանդեպ տրամադրությունները փոխելու կոչ է արել հիշեցնելով. Հաղթանակը վերջնական չէ, պարտությունը ճակատագրական չէ, քաջություն ունենալ շարունակել, դա է կարևոր։ Վաղվա օրվա հանդեպ լավատեսությունն Արցախում ապրելու օրակարգն է, պետք է մնալ և շենացնել վիրավոր հայրենիքը, ասել է նախագահը։ Պիտի պայքարի, որպեսզի մեր խոխեքը ունենան այն հայրենիքը, շտեղ ապրելու, ունենա հպարտանալու և պարծենալու տեղ։ Մարտակերտի շրջանում իրականացվող քաղաքաշինական ծրագրերի մասին զեկույցով հանդես է եկել նախարար Արամ Սարգսյանը։ Պատերազմից հետո կառավարությունը զգալի միջոցներ է ուղղում հրետակոծության հետևանքների վերացմանն ու տեղանվածներին բնակարանով ապահովմանը։ Կատարված աշխատանքների ընդհանուր արժեքը կազմում է 1.224.800.000 դրամ։ Սոցիալական տարբեր խմբերին աջակցության ծրագրով շրջվարճակազմերի հայտերի հիման վրա տրամադրվել է տարբեր տեսակի շինանյութեր, հիմնականում թիթեղ և փայտանյութ, 199.588.000 դրամի։ 931 օբյեկտում աշխատանքներ են իրականացվել եվրոպատուհանների, եվրոդրների և ապակե փաթեթների փոխարինման տեսքով, 362.157.000 դրամի։ Կարճ ժամանակ անց Մարտակերտի շրջանի Չարեկտար գետավան հատվածում կիրականացվի անկախ Արցախի ամենախոշոր ներդրումային ծրագիրը հիդրոէլեկտրակայանի տեսքով։ Դրան զուգահեռ կլուծվի Մարտակերտի ոռոգման խնդիրը, որից նախագահ Արայիկ Հարությունյանի ակնկալիքները մեծ են։ Եվ այն ոռոգման ծրագրերը, որը մենք իրականացնելու ենք, եւ այն ծրագիրը, որ ունենք, ես այն նույն Մարտակերտի պատգամբություն այգեգործությունը, իհարկե մի քիչ կվերանայինք խաղողի տեսակարգը շերփոխելու ենք, բայց այլ տեսակներով պատրաստակներով մենք պետք է մեր եւ երկրի հիմնական ճյուղը դարձնենք։ Այսինքն դրա համար աշխատուժը պիտի լինի Մարտակերտում։ Հիմնական տնտեսական ներուժը, որը կա այստեղ, պետք է օգտագործենք ամբողջությամբ։ Բարձրացված հարցերին ի պատասխան երկրի ղեկավարը հայտարարել է, կենսական անհրաժեշտության հարցերը եւ հատկապես խմելու ջրի հարցը համայնքներում կլուծվեն հնարավորինս սեմ ժամկետներում։ Տեղանվածները չօգտագործվող բնակելիները նորոգելիս խնդրի են բախվում, պատասխանը հստակ է։ Տավերակներ տոն պիտի դառնան, այդ տավերակներ մեն մարդ պիտի ապրի։ Քանակ պիտի Մարտակերտի բնակչությունը պիտի ծնի 8-10 000-ի։ Մարտակերտում փլատակներից ազատվելու հարցում Արայիկ Հարությունյանը հետևողական է լինելու։ Այստեղ անելիք ունեն հատկապես համայնքի ղեկավարն ու ավականին։ Ժամանակ եմ տալիս ձեզ։ Եթե չսկսեք այդ process-ը, ապա անձամբ ես եմ զբաղվելու ձեզանով բոլորով, համայնքի ղեկավարներին, բոլորին վերաբերվում։ Արկա բնակֆոնդը, ազատ բնակֆոնդը ճանաչել տիրազորք։ Գունհատել, որոշել, քանդում ենք, թե պահում ենք, եթե վերակառուցման ենթակա չի, ապա տրամադրելու ենք, տեխնիկան քանդելու ենք, ավերակ չպիտի լինի մեր բնակավայրերում։ Մարտակերտի շրջանի տեղանված համայնքների ղեկավարների հետ հանդիպանը նախագահ Հարությունյանը քննարկել է բնակարանաշինական ծրագրեր։ Բնակիչների շատերն ուզում են հաստատվել Մարտակերտում, որի համար առնվազն 500 բնակարան կկառուցվի։ Մինչ այդ հիմնանորոգվում է Մարտակերտ ճանկաթաղ ճանապարհը։ Հիմնականում ոչ մի խնդիր չկա, հնական հումնով ընթանում աշխատանքները։ Այս պահին Մարտակերտից ներքին հորաթաղ հատվածի աշխատանքներն են կատարում, այս պահին կատարում ենք խճապատման աշխատանքները, ամսի 12-ից կսկսենք ասֆալտապատումը։ 27 կիլոմետրանոց ճանապարհի կապիտալ շինարարությունը վստահվել է կապալարու 3 կազմակերպության։ Ծրագրի արժեքը 3.2 միլիարդ դրամ է, որի ֆինանսավորումն իրականացնում է Հայաստան համահայկական հիմնադրամը։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Տիգրան Պետրոսյան, օր լրատվական։